Ողջույն ձեզ, սիրելի ռադիո լսողներ։ Եթերում ռադիո բրիֆինգ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Հաղորդաշարը նվիրված է Հայաստանի արտաքին քաղաքականությանը և արտաքին քաղաքականության հետ կատարվող բոլոր զարգացումներին։ Այս հաղորդման շրջանակում մենք հյուրընկալում ենք տարբեր մարդկանց, որոնք ներկայացնում են, մեկնաբանում են կամ վերլուծում են այս կամ այն խնդիրը։ Մենք միասին փորձում ենք հասկանալ պատճառները, փորձում ենք վերլուծել և տեսնել, թե որտեղից են գալիս և ինչպիսի նաև լուծումներ կարող են լինել այս կամ այն հարցին։ Եվ այսօր ես տաղավար եմ հրավիրել ժառանգություն կուսակցության անդամ Դանիել Իոաննիսյանին։ Ողջույն Դանիել, շնորհակալություն, որ ժամանակ գտաք եւ եկաք։ Ձեզ շնորհակալություն։ Ես հիշեցնեմ ձեր գալու ինչու է պայմանավորված ձեր այստեղ լինելը։ Մեր ռադիո լսողներին թերևս հայտնի է, որ մի քանի օր առաջ եւ մասնավորապես ամսի 6-ին սկսեց ստորագրահավաք Բարակ Օբամայի վարչակազմի կայքում, ադմինիստրացիան ուղված պետիցիա կամ ստորագրահավաք, որը կոչ է անում, որով կոչ է արվում Ամերիկայի կառավարությանը կոչ անել Թուրքիայի կառավարությանը բացել հայ-թուրքական սահմանը, որպիսի Սիրիայից փախստականները, մասնավորապես խոսքը թերևս հայ փախստականների մասին է, կարողանան առանց խոչընդոտի հասնել Հայաստան։ Հիմա ես ուղղակի ընթերցեմ տեքստը, որպեսզի ավելի պարզ լինի եւ ավելի առարկայական լինի, թե մենք ինչի մասին ենք խոսելու։ Ավելի քան 60 000 մարդ է սպանվել Սիրիայի ընթացող պատերազմի հետևանքով։ 500 000 փախստականներ փախչելով փրկվել են պատերազմից եւ մահից, բայց միլիոնավոր մարդիկ չեն կարողանում անել դա։ Շատ քիչ ավիաընկերություններ են թռիչքներ իրականացնում Սիրիայ, տոմսերի քանակն էլ խիստ ամենափակ է։ Հիմնականում մարդիկ փախչում են Սիրիայից ավտոբուսներով եւ մեքենաներով։ Սիրիայում բնակվող 200 000 հայեր, որոնց մեծ մասը ցանկանում է փախչել Հայաստան, որտեղ անվտանգ է, որտեղ իրենք կարող են իրենց ապահովս գալ, կարող են գտնել բնակարան, աշխատել եւ դպրոց գնալ։ Սիրիայից Հայաստան եկող ճանապարհը անցնում է Թուրքիայով, որը փակել է Հայաստանի հետ սահմանը դեռ 1993-ին, եւ դա մեծ դժվարություններ է ստեղծում Սիրիայից փախստականների համար։ Ուստի մենք խնդրում ենք կոչ անել Թուրքիային, որ վերջինս բացի իր ցամաքային սահմանը Հայաստանի հետ, առնվազն փախստականների համար առանց որևէ նախապայմանների 21-րդ դարում փակ սահմաններ չպետք է լինեն։ Եվ այս պետիցիան, այս ստորագրավաքը սկսեց, և ըստ այսօրվա տվյալների մոտավորապես 600-ից ավել ստորագրություններ են եղել։ Ես ինչու Դանիելը, Դանիել, դուք փաստորեն նախաձեռնել եք այս ստորագրահավաքը։ Ես ուզում եմ մի ճշտում, տեխնիկական ճշտում մտցնել, որից հետո անցնենք բովանդակային քննարկմանը։ Արդյոք սա միայն Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիների համար չի բաց։ Ոչ, պայմանների մեջ այդպիսի նորմ չկա, որ քաղաքացիական, հա, պարտական քաղաքացիական պատկանելության սահմանափակում չկա, այսինքն ցանկացած երկրի քաղաքացիներ կամ քաղաքացիություն ունեցող անձին կարող են հանգիստ մասնակցել ստորագրահավաքին, որովհետև չէ սահմանափակում չկա։ Լավ, լավ, Դանիել, շատ լավ։ Հիմա իհարկե այս ստորագրահավաքը բուր արձագանք գտավ, կարծում եմ, և ԶԼՄ-ներով սկսեցին քննարկել անգամ, և ռուսալեզու կայքերը անդրադարձան, ադրբեջանական կայքերը որոշ առումով անդրադարձան այս ստորագրահավաքին, և Հայաստանում էլ հնչեցին և այսպես ասած պրո և հակա կարծիքներ, և ես ինքսեր եմ իմ կարծիքը, չեմ ուզում թաքցնել, ես իմ կարծիքը հայտնել եմ այս ստորագրավակի հետ կապված, բայց այս պահին սա այդքան էլ կարևոր չի, ավելի կարևոր է, թե դուք որպես նախաձեռնության հեղինակ ինչպես եք հիմնավորում, ինչպես եք տեսնում այս ընդհանրապես սիրիական խնդիրը հայերի հետ կապված, և այդ համատեքստում կոնկրետ այս ստորագրահավաքի նպատակը վերջնական։ Հասկանալի է, նախ սկսեմ առհասարակ սիրահայերի հարցից։ Սիրիայում ապրող հայերի քանակը բավականին տարբեր է տարբեր աղբյուրների, հա, օրինակ ՄԱԿ-ի տվյալներով Սիրիայում ապրում է, դեռևս 20 տարի առաջվա տվյալներով ապրում էին 323,000 հայերեն իմացող մարդ, ըստ էության դրանք բնականաբար հայեր էին, հա, այսինքն 93 թվականից հետո, եթե բնական աճը գումարենք, ուրեմն
կարող ենք վստահաբար ասել, որ 300-350 հազար սիրահայ կար, այսինքն հայ կար Սիրիայում։ Տարբեր աղբյուրներ նշում են ավելի փոքր թվեր, հա, ընդհուպ միջև 80 հազար թիվ նշող աղբյուր կա։ Ամենայն դեպս միջին թիվը, որը ընդունված է, դա 200 հազարն է։ Սիրիայում, ինչպես պետիցիայում ասվեց, ուղղակի արդեն պաշտոնապես փախստականի կարգավիճակ ունեցող Սիրիայից փախած 500,000 մարդ կա, բազմաթիվ մարդիկ ուղղակի դուրս են եկել երկրից չստանալով փախստականի կարգավիճակ։ Սիրիայում ավելի քան 1,000,000 մարդ ուղղակի սոված է բարձ բուն իմաստով։ Պատերազմ է, այսինքն նկարագրել, թե ինչ է տեղի ունենում Սիրիայում, կարծում եմ ավելորդ է բոլորս պատկերացնում ենք։ Բնականաբար 200 հազարի առնվազն 3/4-ը ցանկանում են լքել Սիրիան, եթե ոչ 99%-ը, հա։ Խնդիրները շատ են, Սիրիայից դուրս գալու խոչընդոտները բազմաթիվ են։ Օրինակ երիտասարդներին Սիրիայի կառավարությունը չի տալիս անձնագրեր, այսպես կոչիցալ զագրան պասպորտներ, այո, արտասահմանյան անձնագրեր, որպիսի անհրաժեշտության դեպքում կարողանա զորակոչել իրենց ակնհայտ պատճառներով, հա։ Շատ դժվար է Դամասկոսից հասնել միջև Թուրքիայի սահման, դեռևս եթե Հալեպը բավական մոտիկ է Թուրքիայի սահմանին, և նույնիսկ եթե մի քիչ ճանապարհը վտանգավոր է, բայց շատ կարճ է ճանապարհը, ապա Դամասկոսից շատ ավելի դժվար է հասնել միջև Թուրքիա։ Խնդիրները շատ են, բայց այդ խնդիրներին մենք ամբողջ աշխարհն է երևի փորձում այդ խնդիրները լուծել, հա, շատ պետությունները փորձում են Սիրիայում խաղաղություն հաստատել, դա հարցի մի կողմն է։ Հարցի այլ կողմն է հենց Հայաստան հասնելը։ Այդ տեսեք, սիրիահայերը ըստ էության երկու երկիր կա, որտեղ իրենք կարող են գնալ, դա Լիբանանն է և Հայաստանը, որովհետև դա այն երկու երկրներն են, որոնց լեզուներն իրենք տիրապետում են, իսկ ինչու ոչ Իրաք, արաբերեն և գիտեք, Իրաքում, այո, իրենք կարող են Իրաք գնալ, բայց Իրաքում վիճակը այնպիսին չի, որ իրենք ցանկանային այդտեղ գնալ, և փորձ տալիս, որ սիրահայերի միգրացիան ավելի շատ դեպի Լիբանան և Հայաստանը, որովհետև կրկնում եմ, դա այն երկրներն են, որտեղ իրենց ընդունում են, դա այն երկրներն են, որտեղ լեզուներն իրենք տիրապետում են, և ոչ թե փախստականի կարգավիճակով են ինչ-որ, չգիտեմ, վրանային ճամբարներում ապրում, այլ կարող են իհարկե դժվարություններով, իհարկե շատ խնդիրներով, բայց աշխատանք գտնել, կարող են դպրոց հաճախել երեխաները և այլն և այլն, համեմատաբար ինչ-որ նորմալ կյանքով ապրել, հա, համեմատաբար իհարկե։ Ըստ էության Հայաստան հասնելու խնդիրներից հիմնականը դա ճանապարհն է, հա, Հայաստանը ցամաքային նկատմամբ առհասարակ ճանապարհը, որովհետև օդային ճանապարհը շատ բարդ է, որովհետև սիրական ավիաուղիների, միայն սիրական ավիաուղիներն են թռիչքներ իրականացնում Սիրիայից Հայաստան, տոմսերի քանակը խիստ սահմանափակ է, տոմսերը շատ թանկ են, որովհետև նախ, որովհետև տոմսերի պահանջարկն է մեծ, երկրորդը, որովհետև սիրական ավիաուղիները Թուրքիայի վրայով չեն կարողանում թռնել և ավելի երկար ճանապարհներով են թռնում միջև Հայաստան հասնելը, շատ դժվար է։ Ցամաքային ճանապարհը, որը օդային ճանապարհի այլ ընտրանքն է և շատ ավելի էժան է, նույնիսկ այս վիճակում անցնում է բավական մի քանի երկրների տարածքով, հա, Թուրքիայի, Վրաստանի տարածքով, եթե հաշվենք Հալեպից, ապա դա շուրջ 1800 կիլոմետր է, ինչպես պատմում են սիրահայերը, իրենք շատ խնդիրների առաջ են կանգնում Վրաստանում, իրենք Վրաստանի վիզայի անհրաժեշտություն ունեն, Վրաստանով իրենց, հա, ինչ-որ իրենց հետ բերում են, հա, իրենց գույքի մի մասը, այդ տրանզիտ տանելու, հա, տարանցիկ մաքսային ռեժիմով Վրաստանով տեղափոխելու խնդիրներն են, Վրաստանում ճանապարհներն են բավականին բարդ, որովհետև նախ լեզվի չիմացություն, այսինքն համարյա ոչ մի լեզու չկա, որ համ Վրաստանում այդ լեզվին տիրապետեն, համ սիրահայրը այդ լեզվին տիրապետեն, մի կողմից, մյուս կողմից
որովհետև ի տարբերություն Թուրքիայի մայրուղիների, որոնք ուղիղ մայրուղիներ են եւ կարելի է այդտեղ հանգիստ քշել, Վրաստանի ճանապարհները արդեն Կովկասյան ճանապարհներ են։ Մեր համար դրանք բավականին սովորական ճանապարհներ են, հա, բայց անծանոթ վարորդի համար դրանք բավականին դժվար են։ Արդյունքում ճանապարհը Հալեպից մինչև Երևան տևում է մոտ 2.5 օր։ Նորում 2.5 օր, եթե մի քանի վարորդ է նստած տրանսպորտային միջոցի վերեկին եւ իրենք անընդհատ փոխում են։ Եվ ըստ էության համարյա անընդհատ ճանապարհին են, հա։ Եթե մի վարորդ է, օրինակ ընտանիք է գալիս եւ ընտանիքում միայն մեկը մեքենա քշել գիտի, այդ ճանապարհը դառնում է համարյա անհաղթահարելի։ Բայց եթե մենք տեսնենք, թե ինչ կլինի, եթե օրինակ Մարգարայան ցակետը բացվի, ապա Հալեպից մինչեւ Երևան ճանապարհը կլինի ընդամենը 1020 կիլոմետր։ Ինքը լրացրած ասենք 1000 կիլոմետր։ Եվ այդ 1000 կիլոմետրը կլինի հենց մայրուղի, այսինքն կարելի է այն հաղթահարել 8-10 ժամում։ Այսինքն առավոտյան մարդիկ դուրս գան Հալեպից, երեկոյան հասնեն Երևան, Հայաստանը կդառնա շատ-շատ մոտիկ սիրահայերի համար։ Հանգիստ կարող են դուրս գալ, գալ Հայաստան, եթե ստեղ իրենց դուրս չգա, իմանալով, որ եթե ստեղ իրենց դուրս չգա, կարող են հանգիստ էլի առավոտյան նստել մեքենան, երեկոյան լինել ուրեմն Հալեպում, այսինքն ջրի ճանապարհ կդառնա, հա, ուրեմն սիրահայերի համար Հայաստան գալու եւ իրենց տուն գնալու ճանապարհը։ Եվ իհարկե սիրահայերի միգրացիան դեպի Հայաստան էականորեն կավելանա։ Հա, այսօր տարբեր տվյալներով մոտ 7000 սիրահայ կա Հայաստանում, այս կոնֆլիկտի ընթացքում Հայաստան եկած, ինչ կազմում է Սիրիայի բնակչության շատ փոքր մասը, մի քանի տոկոս ընդամենը։ Երբ սահմանի բացման դեպքում շատ-շատ կմեծանա եկողների տոկոսը։ Ես հիշեցնեմ, որ մենք ունենք ուղիղ հեռախոսազանգի հնարավորություն 368204, ես խնդրում առաջարկում եմ մեր ռադիոլսողներին միանալ մեզ, հարցեր ուղղել Դանիելին, փորձել ստանալ թերևս այլ ավելի մանրամասներ կամ պարզաբանումներ այս նախաձեռնության հետ կապված, կամ այլ հարցեր, որ կարծում եք, որ մենք ի վիճակի կլինենք պատասխանել։ Ես հիշեցնեմ նաև, որ Դանիելը մի շարք, կարծեմ դուք մամուլ ասուլիսներ եք ունեցել Դանիել, այո, էլի հարցեր մարդկանց հետ կրել է այս թեմայի արդյունք մի մամուլ ասուլիս մի քանի օր առաջ, մեկ Արտակ Շաքարյանի հետ, եթե չեմ սխալվում, այո, իհարկե գիտեք, միանշանակ չի, բնականաբար միանշանակ չի, թավես քաղաքականության մեջ ոչինչ միանշանակ չի եւ հնարավոր չէ բնականաբար միայն ունենալ դրական կողմեր կամ միայն բացասական կողմեր։ Ինձ ավելի այստեղ հետաքրքրում է լոգիստիկ տեսանկյունից, այն ինչ որ դուք նշեցիք, այո, ասենք ավելի հեշտ ասենք սիրիահայերի մուտքը, ըստ էության դրանով էլ սահմանապակվում է ստորագրահավաքի կարևորությունը, հեշտացնել սիրիահայերի, բայց տասնյակ հարցեր են առաջանում այստեղ, տասնյակ հարցեր, իհարկե, իհարկե, որոնք որ բնականաբար մենք փորձենք թերևս արձարծել, այսինքն եթե մենք ունենք հիմա հեռախոսազանգ, մենք հիմա կվերցնենք այդ հեռախոսազանգը, որպեսզի այնուհետև մենք շարունակենք մեր քննարկումը, մեր օպերատորը հիմա ձեզ կմիացնի, եթե դուք ունեք կոնկրետ այս թեմային վերաբերող հարցեր, խնդրում եմ եղեք, այո, խնդրում թեմայից մի շեղվեք, հա, եւ մի տվեք ուղակի հարցերը, որոնք ընդհանրապես են, այո, լսում ենք ձեզ։ Դուք եթերում եք, լսում ենք ձեզ, ներկայացեք։ Բարև ձեզ։ Հազար բարի։ Ես ողջունում եմ ձեզ եւ ձեր հաղորդաշարը եւ ողջունում եմ ձեր հյուրին Դանելեր անունը։ Այո։ Մի հարց կուզեի իրան հարցնել, էլի։ Խնդրեմ, համեցեք։ Ինքը իրան լսել եմ, ես չգիտեմ ինչ գյումնաստավի հեքիաթների մեջ եմ մեկնում, էլի։ Ինքը այնքան պատճառաբանություններ է բաներ բերում, ուղղաթիռով, ինքնաթիռով, գնացքով, ոտքով, պասպորտի ազնագրային եւ այն ասել։ Կա մի ճիշտ ծրագրավորված ոնց ասած մտահղացում կամ նպատակ, որ մեր հայրենագիսներին բերենք կամ հայրենիք կամ ուղարկենք մեկ այլ երկիր, որտեղ իրենք կցանկանան, այլ պատճառաբանություն էլ ուրիշ, այստեղ անհրաժեշտություն առհասարակ չկա, եւ ոչինչ թե Վելաստանը, Թուրքիան կամ մյուս երկրները ոչ մի բան չունեն, կա հայ ազգ, իրանք արդեն վտարանցված, ոնց ասած մեր եղերնի ստերգվազների ժառանգներն են, եւ նրանց իրենց ուզածի չափով պետք է օգնի,
պատճառաբանությունները մնաց, դա արդեն շոու է, բիզնես է, իրանք ցանկանում են այն էգազինը նույնիսկ թալանել, մարդիկ ձգտում են փախնել այս երկրից, իրանք բերելու համար պատճառաբանություններ են բերում, դա սազական չի, այն քրիստոնյային։ Կասեք ձեր հարցը կամ ձեր ինչ, լավ, շնորհակալություն։ Դանիել, ինչ-որ բան եթե կարող եք ասել այս առումով։ Ըստ էության, հա, ուրեմն ռադիոլսողը ասեց, որ պետք է, չգիտեմ, մի բացարձակ ճշմարտություն հանդիսացող բան իրական մասը, որ պետք է այնպես անել, որ մարդիկ կարողանան այդ երկրից կամ գալ Հայաստան, կամ աջակցել այդ մարդկանց, որ պիսի կարողանան գնալ այլ երկրներ, այսինքն օգնել սիրահայերին, հա։ Այդ առումով իհարկե, ուրեմն ռադիո լսողը ճիշտ էր, ճիշտ ասած մնացած առումներով ես չհասկացա հարցը ինչու ներկայանում։ Հա, ես կուզենայի շատ կարճ անդրադառնալ նաև ռիսկերին։ Իհարկե սահմանի բացումը ենթադրում է, որ ոչ միայն սիրահայերն, թեև պետիցիայի մեջ ասվում է առնվազն սիրահայերի համար, բայց սահմանի բացումը ենթադրելու է ոչ միայն սիրահայերի, ուրեմն անցումը այդ սահմանով, այլ նաև այլ երկրների քաղաքացիների, այլ նաև երևի ուրեմն ապրանքների բեռնափոխադրումներ այդ սահմանով, իհարկե այստեղ կան նաև ռիսկեր, կան նաև դրական կողմ, այսինքն ինչ-որ տնտեսության համար դրական բան կլինի սահմանը բացումը, նոր շուկաներ եւ այլն, բայց բացասական կողմը հանդիսանում է նրանում, որ օրինակ Թուրքիայում գյուղատնտեսական շատ ապրանքներ ավելի էժան են, քան Հայաստանում, արևմտյան Թուրքիայում, եւ այդ դեպքում միգուցե հարված կհասցվի Հայաստանի գյուղատնտեսությանը։ Արևմտյան թե արևելյան Թուրքիայում ներողություն, արևելյան Թուրքիայում, արևելյան Թուրքիայում, Հայաստանի, ես միասին արևմտյան Հայաստանի տարածքում, իհարկե դա կարող է հարված հասցնել Հայաստանի գյուղատնտեսությանը, կան նաև այլ ոլորտներ, այլ խնդիրներ, բայց այստեղ խնդիրը ոչ այդքան սահմանի բացփակ լինելն է, ինչքան ուղղակի Հայաստանում պատասխանատու մարմինների պատրաստ լինելն է դրան։ Հա, եթե չգիտեմ, օրինակ գյուղատնտեսության նախարարությունը հիմա բավականին վատ է աշխատում, եւ դրա համար Հայաստանի գյուղատնտեսությունը բավականին վատ վիճակում է գտնվում, որտեղ ես վստահ եմ, որ Հայաստանի գյուղատնտեսությունը վատ վիճակում է ոչ թե որովհետեւ մեր գյուղացին է հալարկոտ, դա բացարձակապես այդպես չի, այլ որովհետեւ պետական քաղաքականությունն է այդ ոլորտում վատ, հա, կարծում եմ բոլորը այստեղ կհամաձայնվեն, որ հայ գյուղացիները բավականին աշխատասեր են։ Ստիպված գյուղատնտեսության նախարարությունը պետք է փոխի իր մոտեցումները, պետք է սկսի ավելի էֆեկտիվ աշխատել, որ Հայաստանում գյուղատնտեսության էֆեկտիվությունը բարձրանա, եւ կան հայկական շուկայում թուրքական գյուղատնտեսական ապրանքները մեր գյուղացու համար խնդիրներ չհարուցան։ Դանիել, դուք պատասխանեց մեկում նշել եք նաեւ, որ արդյունավետության, շատ ցածր արդյունավետություն եք տեսնում արտգոս նախարարության աշխատանքում, որտեղ որ խոսեցիք գյուղատնտեսության, ես ակամայից հիշեցի արտգոս նախարարության, որ ավելի առանջում դերևս այս թեման, արդյոք դուք այս ստորագրահավաքը սկսելով ավելի շատ փորձում եք լրացնել այն բացը, որը չի անում արտգոս նախարարությունը։ Գիտեք, ցավոք սրտի Հայաստանի արտգործ նախարարությունը բավական պասիվ է աշխատում, հա, նույն Ռամիլ Սաֆարովի պատմության ժամանակ, երբ ուղղակի շատ ուժեղ խաղաքարտեր ընկան Հայաստանի ձեռքը Ռամիլ Սաֆարովի տարհանման, արտահանձնման եւ ազատ արձակման ժամանակ, հա, դա մենք տեսել ենք նաեւ այլ դեպքերի ժամանակ, Հայաստանի արտգործ նախարարությունը շատ պասիվ է աշխատում եւ ավելի շատ արձագանքողի դերում է եւ ոչ թե նախաձեռնողի, հա, երևի շատ քիչ զգալի նախաձեռնություններ, այսպիսի հայտնի գոնե շուխուր հանած նախաձեռնություններ կարելի է հիշել Հայաստանի արտգործ նախարարության վերջին տարիներին։ Ես 1000 նեղություն պիտի խնդրեմ, մենք ընդմիջվենք մի քանի րոպե, այո, ոչ հետո դուք ձեր միտքը մի մոռացեք, մենք կշարունակենք կոնկրետ այս թեմայից, մնացեք առ ռադիո եթերում։ Մենք կրկին եթերում ենք, ռադիո բրիֆինգն է եթերում, ձեզ հետ է քաղաքական վերլուծաբան քաղաքագետ Գևորգ Մելիքյանը։ Մենք այսօր անդրադարձել ենք մի շատ հետաքրքիր իրադարձություն, իրադարձություն ասելով մի նախաձեռնության, որը նախաձեռնել է
իրականացրել է, իրականացնում է ժառանգություն կուսակցության անդամ Դանիել Իվանիսյանը, խոսքը Սպիտակ տանկ այգեջում Սիրիա հայերի առջև սահմանի բացման ստորագրահավաքի սկսելու նախաձեռնությունն է, և մենք Դանիելի հետ այսօր ողջում ենք նույն Դանիելին մեր տաղավարում, հիշեցնեմ, որ Դանիել այսօր մեզ հետ է տաղավարում, մենք միասին հենց հեղինակից ենք փորձում ճշտել, հասկանալ հեղինակի հետ միասին նախաձեռնության այս ստորագրավակի նպատակը և այն խնդիրները, որով այս ստորագրավակը փորձում է ստորագրավակը լուծել կամ գոնե վերհանել, բարձրաձայնել, և մենք Դանիել միասին եկանք այն կետին, որ ինչ-որ տեղ արտգործնախարարությունը թերանում է իր գործառույթների մեջ, և փաստորեն այս ստորագրահավաքը ինչ-որ տեղ այդ նախարարության այս կամ այն բացի, կոնկրետ այս պարագայում Սիրիա հայերին ուղված, Սիրիա հայերի հետ կապված բացի լրացումն է, արդյոք դուք իսկապես այս ստորագրահավաքը կարող է այդպես ոտ գցել և արտաքին քաղաքականության իրականացնողի հավակնություններ ունենալ? Իհարկե, ստորագրահավաքը չի կարող մեծ մասշտաբներով հա երկարատև կտրվածքով ունենալ այնպիսի ներգործություն, ինչպիսին կարող է ունենալ որևիցե երկրի, ուրեմն, արտաքին քաղաքականությունը կամ դիվանագիտական ապարատը, բայց ամենայն դեպս ստորագրահավաքը արդեն ունենում է միջազգային արձագանք, հա, դրան, ինչպես արդեն ասցիք հաղորդման առաջին մասում, անդրադարձել են տարբեր, ուրեմն, աշխարհի տարբեր լրատվամիջոցներ, ռուսական լրատվամիջոցներ, եվրոպական լրատվամիջոցներ, թուրքական, ադրբեջանական, դրան արդեն անդրադարձել է Բաքվում ԱՄՆ դեսպանատունը, որը հայտարարել է, որ այո, Ամերիկան կոչ է անում Թուրքիային բացել հայ-թուրքական սահմանը, ինչը բավական արձագանք է ունեցել ադրբեջանական լրատվամիջոցներում, հա, քննադատական բնականաբար, ուրեմն, և իհարկե սա ինչ-որ տեղ արտգործնախարարության պասիվ գործունեության հետևանք է։ Արտգործնախարարությունը, գիտեք, նույն Ռամիլ Սաֆարովի պատմության ժամանակ, նույն Ստեփանակերտի օթակայանի պատմության ժամանակ, հա, Ստեփանակերտի օթակայանը արդեն կառուցված է, պատրաստ է շահագործման համար, բայց առ այսօր չի գործում, որովհետև հայկական դիվանագիտությունը չի կարողանում դիվանագիտական լծակներով հասնել այդտեղ թրչող օթանավերի անվտանգության ապահովմանը, հա, միջազգային երաշխիքներին, որ կարծես թե շատ տրիվիալ բան է, որ խաղաղ օթանավերը պետք է հանգիստ թրչեն, որտեղ ցանկանան, հա, բայց դրան չի կարողանում հասնել հայ դիվանագիտությունը, այսինքն մեր դիվանագիտությունը գտնվում է ցավոք սրտի ոչ այդքան լավ վիճակում, և ամենաբես հույսով ենք, որ օրինակ այս նախաձեռնությունը նաև կօգտագործի մեր դիվանագիտությունը, որտեվ սա իրոք խաղակարտ է թե Թուրքիայի ձեռքում ընդդեմ, թե ներողություն, թե Ամերիկայի դեպքում, Ամերիկայի ձեռքում ընդդեմ Թուրքիայի, թե Հայաստանի ձեռքում ընդդեմ Թուրքիայի եւ Ադրբեջանի։ Մենք հիմա կանդադառնանք այդ հարցին, Դանիել, թե որքանով է, որքանով արդյոք Միացյալ Նահանգները չունի այլ խաղակարտեր Թուրքիայի դեմ։ Մենք ունենք հեռախոսազանգ, լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Ալո, բարևձեզ։ Բարևձեզ։ Ես կուզինեի մի փոքր հարց տայի։ Խնդրեմ, իհարկե, ներկայացեք միայն։ Հակոբնա ձեր հետ խոսում։ Այո, Արմենտելիչ, ուղղակի գիտիք, սեսնի փոքր հետաքրքիր հարցական երևույթ, գիտի 37-ական թվականներին եկան, ես նույնը հիմա գան հայերը, իրանք կարողանալու են գործ տան և աշխատանք տան, ես ձեր ինչ որ ապահովեն աշխատանքով, կյանքով, դա ինչքանով ճիշտ ընդունի Հայաստան, ուրիշ բան ասենք ընդունել և որոշ պետությունների մեջ տեղաբախշեն, ես չեմ կարող ասել, հասկանալի է ձեր հարցը, վիճակում այստեղ գոլլա պահապանվեր, եթե այստեղ հայությունն ա դուրս գնում, այստեղ հետաքրքիր մեծ հարց կա, որ այդ հարցը պետք ա լուծվի, ինձ թվում ա այստեղ դիվանագիտական ինչ որ մեկ արտգործնախարարի երևույթն ա, չեմ կարող ասել այդպես խորանալ, բայց տնտեսական հարցն ա մեջտեղ մտնում, կկարողանան իրանց այստեղ կազմակերպել իրանց աշխատանքը, ստանանը Դանիել, փաստորեն կան հայեր, որոնք ըստ ձեզ իրենց խնդիրը միայն ճանապարհն է, ինչպես հասնել Հայաստան, բայց այստեղ հարցի առաջ, արդյոք իրենք ուզում են ընդհանրապես հասնել Հայաստան, մեկ,
երկրորդ հարցը իրենց այստեղ սպասում են երկու եւ այդքանը թերևս երկու հարց եւ որքանով են այդ սփյուռքահայերը Սիրիա հայերը իսկապես ցանկանում այդպես հազարներով գալ Հայաստան եւ իհարկե ասեմ որ բնականաբար Սիրիա հայերը հասնելով Հայաստան Սիրիան բավական ապահով երկիր էր Սիրիայում իրենք բավական լավ էին ապրում մինչև պատերազմը եւ իհարկե գալով Հայաստան իրենք հանդիպում են բավականին շատ խոչընդոտների խոչընդոտների մի մասը թերևս մեր համար արդեն սովորական խոչընդոտներ են խոչընդոտների մի մասը այնպես խոչընդոտներ են որոնց հենց Սիրիա հայերն են հանդիպում իրենք չունեն հիմնականում չեն աշխատանք դժվար էլ նում իրենց աշխատանք գտնելը եւ այլն բայց եկեք հասկանանք որ Սիրիայում պատերազմ է Սիրիայում մարդիկ են սպանվում եւ Սիրիայում մարդ ուղղակի կարող է ցանկացած պահին մահանալ սպանվել զոհվել իր շենքի վրա կարող է ռումբ ընկնել իրեն կարող են գերի վերցնել կամ իր որդուն կարող են զորակոչել բանակ ըստեյության այլ երկրի բանակ ոչ իր հայրենիքի բանակ, հա? Եվ ինչքան էլ որ Հայաստանը Սիրիան իրենց հայրենիքը չի։ Իրենք իրենց հայրենիքը հիմնականում Հայաստանն են համարում։ Գիտեք, ես պիտի հակադարձեմ, որովհետև մենք վերջերս Արման Սաղաթելյանի նկարանած ֆիլմ ենք դիտում, որը Սիրիայում իրականացրեց դոկումենտալ այդ ֆիլմի նկարահանումը եւ որտեղ ընդհակառակ այդ մարդիկ իրենց հայրենիքը համարում են Սիրիան, որտեղ այնտեղ ծնվել են, մեծացել են եւ մի փոքր միֆ է, որ մարդիկ ովքեր որ ապրում են այլ երկրներում, իրենց հայրենիքը համարում են Հայաստանը։ Իրենք իրենց հայրենիքը համարում են Սիրիան, Իրանը եւ այլ եւ այլն, այլ իրենց պատմական հայրենիքը, թերս գենետիկական հայրենիքը կհամարեն Հայաստանը, բայց այդպես որ իրենք չեն ուզում ծառայել այնտեղի բանակը։ Հասկանալի է, չէ, ես երևի սխալ արտահայտվեցի։ Բնականաբար այդ մարդիկ, եթե չհամարեին այդ երկիրը իրենց հայրենիքը, դեռ վաղուց այդ երկրից արտագաղթած կլինեին։ Բայց բանն այն է, որ գնալ բանակ եւ մահանալ, ասենք, այդ երկրի տարբեր, հա, տարբեր քաղաքական ուժերի վեճի համար այս կամ այն ըստեյության քաղաքական կամ այս կամ այն կրոնական, հա, այդ երկրի ուրեմն ինչ որ խմբի համար իրենք այդպես էլ այդքան էլ չեն ուզում, հա, բայց մի կողմ թողնելով հայրենիքի հարց, այնտեղ իրենք կարող են ուղղակի ցանկացած պահին մահանալ եւ այնտեղ իրենք այլևս ապահով չեն ապրում, ինչպես ապրում էին ժամանակին, ապահով ցանկացած այնքանից, թե անվտանգության, թե սոցիալական, թե այլ։ Եվ Հայաստանում ինչքան էլ որ այստեղ վատ չլինի, Հայաստանում ավելի լավ է իրենց։ Տանի այսպես մի հարց, ուղղակի շատ են հարցրել, ես ուզում եմ մի քիչ ավելի հակեցնեմ։ Ասել իհարկե Հայաստանում կան բավականին շատ խնդիրներ։ Ինչ որ առումով Հայաստանի կառավարությունը կարծես թե փորձում է իրենց լավ ընդունել, չգիտեմ, կրթաթոշակներ են տալիս, ուսման վարձերն են հանում, չգիտեմ, մարզերում բնակվողներին մեկ-մեկ բնակարան են տալիս եւ այլն եւ այլն, իհարկե ցանկալի կլիներ, որ Հայաստանում իրենց ավելի լավ ընդունեին։ Բայց եկեք հասկանանք մի պարզ բան։ Հիմնականում սիրահայերը դրանք շատ կրթված մարդիկ են, դրանք մի քանի լեզուի մացող մարդիկ են, դրանք ինչ-որ արվեստի կամ արհեստի ներողություն տիրապետող մարդիկ են, երբեմն դրանք բիզնեսմեններ են, դրանք հիմնականում սիրահայերը հաջողակ մարդիկ են, հաջողակ, որովհետև ունեն համապատասխան հմտություններ, եւ այդպիսի մարդկանց կարիք մենք մեր հասարակությունում ունենք։ Եթե այդպիսի մարդիկ ավելի շատ լինեն Հայաստանում, Հայաստանը կսկսի ծաղկել։ Այսինքն հարցին, թե արդյոք մենք կարող ենք իրենց աշխատանք տալ, եթե այդպիսի մարդիկ գան Հայաստան, կարող են մի պայծառով իրենք սկսեն մեզ աշխատանք տալ։ Այո, բայց իմ հարցը հետևալն է, արդյոք Սիրիա հայերը իրենք են ուզում գալ Հայաստան, որ խնդիրը այն է միայն, թե ինչպես գան Հայաստան։ Այդ ինչպեսի խնդիրը դուք ուզում եք լուծել սահմանի բացմամբ։ Կարող են մի քանի ինչպես հարց, ինչպես հարցին պատասխանող խնդիրներ, ասենք կարող դա լինել ինքնաթիռով։ Իհարկե, ես ամենասկզբից ասացի, որ բոլոր խնդիրները չեն, որ այս նախաձեռնության հաջողությամբ կարող են լուծվել, բայց սա ընդամենը այդ խնդիրների շղթայի մի մասն է։ Դանիել, համաձայնեք, որ սա շատ ավելի շատ PR ակցիա է, քան իրական ինչ-որ խնդիր լուծելու։ Նաև, սա իհարկե նաև PR ակցիա է, որովհետև տեսեք ինչ է տեղում, օրինակ Հոլանդիան իր երկրի, եթե չեմ սխալվում, միակ ուրեմն պատրիոտ համակարգերի հակաօթային դիվիզիոնը իր երկրի հակաօթային պաշտպանությունը թողած բերել է, կանգնացրել է Թուրքիայի ուրեմն սահմանին Թուրքիայի եւ Սիրիայի սահմանին Թուրքիային պաշտպանելու համար։
հիմա մենք խնդիր ունենք ցույց տալու, եթե եթե այս նախաձեռնությունը պսակվի հաջողությամբ, իհարկե մենք կուրախանանք, բայց եթե այս նախաձեռնությունը ուրեմն վերջում մերժում ստանա, ապա մենք գոնե կարողանանք այդ եվրոպական երկրներին, այդ եվրոպայի, այդ եվրոպական երկրների հասարակության ակտիվ զանգվածներին ցույց տալ, որ Սիրիան այն երկիր ներողություն, Թուրքիան այն երկիրը չի, որին պետք է սեփական, չգիտեմ, օթային տարածք թողած գնալ այդ երկրի օթային տարածք պարտք, այսինքն Թուրքիան այդ հրեշտակը չի, Եվրոպան հայերի կարիքը ունի հասկանալու, թե Թուրքիան ինչպեսի երկիր է, միթե մենք ենք ցույց տալու Եվրոպային, թե Թուրքիան իրականում ինչպեսին է, միթե իսկապես եվրոպացիները կամ ամերիկացիները մեզնից 25,000 անգամ ավելի լավ չգիտեն այդ երկիրը, որոնց հետ իրենք աշխատում են ամեն օր, որոնք իրենք ծանոթ են, իրենք գաղտնի նաև ինֆորմացիան, որովհետև իրենք ՆԱՏՕ-ի անդամ են և միասին ռազմական ալյանսի մեջ են։ Հասկանալի, այդ տեսակ ինչու՞ն է հարցը։ Նախ մենք մի քիչ թերագնահատում ենք մեզ։ Իրականում նույն հայկական լոբբին, որին շատ կուզենայինք, որպեսի որ սատարում ստանար նաև Հայաստանի արտաքին, այս ծորագրավակը ոչ մի արձագանք չի ստացել, կարծեմ ANCA-ի, այսինքն Հայդատի հանձնախմբի կողմից, դերևս ոչ, ուրեմն տեսեք ինչումն է հարցը, նույն հայկական լոբին, որը գործում է, այդ տրամաբանությունից ելնելով հայկական լոբին պետք է փակվեր եւ գնար տուն, հա, բայց հայկական լոբին գործում է եւ արձանագրում է հաջողություններ ժողովրդավարական երկրներում, շատ կարեւոր է հասարակության կարծիքը, միգուցե պետության ղեկավարները, պետության ուժային կառույցների ղեկավարները ունեն ինչ-որ գաղտնի ինֆորմացիա Թուրքիայի վերաբերյալ, շատ ավելի վատ երեսով բնթագրող ինֆորմացիա, քան նույնիսկ մենք կարող ենք պատկերացնել, միգուցե, հա, բայց խնդիրը նայն է, որ պետք է հասարակություններին ցույց տալ, որ այսպիսին է, եւ երկրի իշխանությունները, ամենամս եվրոպական երկրների իշխանությունները անում են հենց այն, ինչ որ ցանկանում է հասարակությունը։ Դարեր ջան, ես այնքան կուզեի, որ իրականում այդպես ամեն ինչը ռոմանտիկ լիներ քաղաքականության մեջ, քաղաքականությունը իրական քաղաք ռեալ պոլիտիկն է, խնդրեմ, արդեն նույն Ադրբեջանի հարցում դուք շատ ճիշտ նշեցիք, Ռավիլ Սաֆարովի դեպքը, միթե հասարակությունները չգիտեն, կամ հասարակությունները իրենց նույնիսկ կառավարություններից են դժգոհ, կամ շատ-շատ բաներ չգիտեն, կամ իմանում են դրանից ինչ է փոխվում, այսինքն մեծ քաղաքականության մեջ, ոչ թե խոսքն ամասն է, որ ժողովրդավարություն չկա եւ ամեն ինչը այդպես ավտորիտար է եւ անում են ինչ որ խոսք դրա մասին։ Տեսեք, բայց նույն Ռամիլ Սաֆարովի պատմությունը դա հենց PR պատմություն էր, որովհետեւ խնդիրը ոչ թե մի անձի ազատազրկված լինելն է կամ մի անձի ազատության մեջ լինելն է, խնդիրն այն է, որ Ադրբեջանի իշխանությունները, ուրեմն այդ ռադիկալ դիրքերից ելնելով, ցույց տվեցին իրենց ժողովրդին, որ իրենք նույնիսկ Ռամիլ Սաֆարովի նման մարդկանց, որոնց հիմնական արժանիքն է նա, որ հայ է սպանել, ամեն ձև մեջքներին կանգնած են, ամեն ձև ազատում են, այսինքն բնականաբար Իլհամ Ալիևը հետաքրքրված չէ Ռամիլ Սաֆարովի ապագայով, անձով հետաքրքրված չէ, հա, բնականաբար սա PR ակցիա է, և տեսակ միջազգային հանրությունը առանձնապես այդպես էլ կոշ չարձագանքեց, սա ու թարմ էր, որովհետև մեր դիվանագիտությունը միակ բանը ինչ արեց, դա ուրեմն սարացրեց դիվանագիտական հարաբերությունները Հունգարիայի հետ, եւ այդքան էլ մեծ շուխուր չբարձրացավ, երբ որ պետք էր շատ մեծ շուխուր բարձրացնել, հա, որովհետև դա PR պատերազմ էր, Ռամիլ Սաֆարովի պատմությունը հենց PR պատերազմ էր, որը մերոնք այդքան էլ ուրեմն առաջ չտարան, տեսեք, նույնը Ստեփանակերտի աեռոպորտն է, հա, շատ քչերին է հայտնի, այսինքն պաշտոնական տեսակետը այնպիսին է, որ Ստեփանակերտի աեռոպորտի թիմ սխալում առ այսօր դա է պաշտոնական տեսակետը, Ստեփանակերտի օդակայանը դեռևս պատրաստ չէ, տեխնիկական հարց, այո, երբ բնականաբար բոլորիս ակնհայտ է, որ օդակայանը վաղուց պատրաստ է եւ խնդիրը հենց օդանավերի անվտանգությունն է, այո, իհարկե, եւ պետք է հենց դա ասել, պետք է ամբողջ աշխարհին ասել, որ տեսեք, ադրբեջանցիները սպառնում են մեր քաղաքացիական օթանավերը խփել, ստանում են, բայց դա չի արվում, դա շատ պասիվ է ասում, դրանից ոչինչ չի փոխվում, Ադրբեջանը շահունակում է եւ նույնը պնդել, որ այդպես էլ կլինի, եւ դրանից ոչինչ չի փոխվում, եթե տեսեք հանրային կարծիքի ձևավորումը, դուք թերագնահատում եք հանրային կարծիքի կարեւորությունը, հանրային կարծիքի ձևավորումը շատ կարեւոր բան է, տեսեք նույնը դիպուկահարների պատմության հետ, հա, հայկական կողմը պատրաստ էր դիպուկահարներին ուրեմն հետ քաշել շփման գծից, Ադրբեջանը դա չարեց, դա բնականաբար մարդասիրական քայլ էր, բայց
այդ պիար պատերազմն էլ մենք պարտվեցինք, որովհետև այդտեղ էլ շատ ուժեղ, այսպես ասած, պրակրուտկա չարվեց այդ հարցը, չխոսվեց աշխարհի լավագույն, չգիտեմ, New York Times-ը չգրեց նրա մասին, որ հայկական, ուրեմն, դիպուկ, Հայաստանը պատրաստ է դիպուկահարներ հետ հանել, իսկ Ադրբեջանը ոչ, Ադրբեջանը ցանկանում է շարունակել մարդ սպանել սահմանի վրա. Նույնն է օթակայանի հարցը. Չգիտեմ, աշխարհի առաջատար լրատվամիջոցները չգրեցին նրա մասին, որ Ադրբեջանը ուզում է քաղաքացիական օթանավ խփել։ Մենք նույն բանի մասին ենք խոսում, ես հասարակական կարծիքը երբեք չեմ կարող չգնահատել և կարևորությունը չտեսնել։ Իհարկե պետք է միշտ տեսնել, որ համատեքստում է դա տեղի ունենում և ինչպես, որովհետև կա պարագա դեպք, երբ որ հասարակական կարծիքը դերակատարություն ունի, կա քաղաքական զարգացումների մի փունջ, որի դեպքում հասարակական կարծիքը ստեղծության որևէ նշանակություն չունի, բայց կոնկրետ այս պարագայում, և մենք խոսում ենք Հայաստանի Թուրքիայի սահմանի բացման մասին, ես ուզում եմ հասկանալ, թե ձեր հեռահար նպատակը ո՞ն է, այսինքն հասարակական կարծիք ստեղծել, որ Թուրքիան հերթական անգամ կմերժի բացել, թե եթե հələ դարձա 4-րդ թե 5-րդ փուլն է, նախ պետք է հավաքել այդքան ստորագրահավաք, որից հետո Օբամայի վարչակազմը պետք է բնականաբար, և ես համոզված եմ, որ իրենք չեն դրականորեն, չեն արձագանքի, չեն ասում, այո, մենք ճնշում ենք գործադրում Թուրքիայի վրա։ Իրենք կասեն, որ ես համոզված եմ, որ նույնիսկ եթե 25,000 ստորագրություն չհաջողվի հավաքել, Ամերիկայի պաշտոնյաները կհայտարարեն, որ այո, իրենք կոչ են անում Թուրքիային, վատագույն դեպքում կասեն, որ իրենք կոչ են անում Թուրքիային և Հայաստանին բացել սահմանը։ Դրանում ես չեմ կասկածում, դա արդեն արել խոսքը Ցուրիխյան արձանագրություններին վերադառնալով, ոչ թե կոնկրետ այս ստորագրահավաքի Մորնինգսթարը դա նկատում էր, երբ որ ասում էր։ Գիտեք, Ամերիկային իրականում տարբերություն չկա, թե ինչպես կբացվի այս սահմանը։ Ես համոզված եմ, որ Ամերիկայի շահերից բխում է այս սահմանի բացումը, և կարծում դրանում ոչ մեկ չի կասկածում, հիշելով նաև Ցյուրիխյան արձանագրությունների մեջքի հետ, ստորագրեղումների մեջքի հետևում կանգնած արտգործնախարարների կազմը։ Բայց Ամերիկային բացարձակապես մեկ է, թե դա կլինի արձանագրությունների վավերացմամբ, թե դա կլինի ուղղակի սահմանի բացմամբ, թե դա կլինի ընդամենը դիվանագիտական նոտաների փոխանակմամբ և սահմանի բացմամբ, իրականում Ամերիկային դա չի հետաքրքրում, Ամերիկային չի հետաքրքրում, ստեղ կլինի պատմաբանների հանձնաժողով, չի լինի, երկրները կճանաչեն, իր երկտասարդական ամբողջականությունը չեն ճանաչի, դա իրականում իրենց չի հետաքրքրում, ինձ հետաքրքրում է, որ լինի բաց սահման։ Եվ ըստ էության, այս նախաձեռնությունը հնարավոր է լինի շատ լավ խաղակարդ, թե Ամերիկայի ձեռքում, որպիսի հերթական անգամ նախաձեռնի սահմանի բացում, անունը դնելով, որ սա հումանիտար ակցիա է, հա, որպիսի մարդիկ կարող են հասնել Հայաստան, թե Թուրքիայի ձեռքում, և այստեղ նաև ինչպես ասեց Արտակ Աշաքարյան, այս դեպքում կշահեն թե Թուրքիան, թե Հայաստանը, որ Թուրքիան բացի սահմանը, և ասի, տեսեք, ես բացեցի սահմանը, որովհետև իրականում ես համոզված եմ, որ Թուրքիային էլ է հարկավոր, որ սահմանը բացվի, բոլորս հիշում ենք Դավիթ-օղլուի թեզը առայն, որ զրո պրոբլեմ հարևանների հետ, արդեն հնացած թեզը, Դանիել, դա հեքիաթ էր, որ անցավ գնաց, լսում ենք ձեզ, ներկայացեք, խնդրեմ, եւ ձեր հարցը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գևորգն եմ խոսում։ Այո, Գևորգ, լսում ենք ձեզ։ Լավ եք։ Հիանալի։ Գևորգ ջան, այդ ուշադրությամբ ես միշտ լսում եմ ու հետևում էլի։ Այո։ Եթերի։ Փաստորեն ասենք Թուրքիան սահմանը բացեց, դա մեզ ինչ է տալու, բացի ասեմ ես, դուք բացի նրանից, որ մենք այսօր լոլիկ ու սմբուկ ենք Հայաստանում աճեցնում, նրանք դա ավելի ժան գնով են արտադրում, կլստեն այստեղ, մեր բնակության հոսքը դեպի արտասահման ավելի շատանա, և լիարժեքորեն լրիվ մենք այստեղ կտրվենք, թուրքերը կգան, ինչպես 20 թվից առաջ էր, նորից այստեղ տիրություն կանեն ու վերջացավ, ինչ են կապել սահմանը բացենք, բացենք, կամ Թուրքիան Ամերիկայի հորդորը սահմանը երբեք չի բացի։ Առաջինի մասով իհարկե որոշակի ուսումնասիրություններ կան տնտեսական շահը, որ կարող է ունենալ Հայաստանը, և նաև այն վտանգները, սպառնալիքները, բնականաբար, գիտեք, ամեն ինչ երկու կողմ ունի, Գևորգ, իհարկե այդպես միանշանակ ինքը դրական չի և միանշանակ բացասական էլ չի, բայց երկրորդ մասով իհարկե ավելի դուք ռեալ եք նայում, այսինքն ինչքանով իրականությունը դա է, հարկելի Գևորգ ջան, ուժը ծնում է իրավունք, եթե մենք ուժեղ լինենք, մեզ հետ հաշվիկ նստեն, բայց մենք այսօր այնքան թույլ ենք, մենք Հայաստանում նույնիսկ գնալով զինվոր չեն կարողանա զինվորագրել մարդկանց, այսպես ասեմ, ինչ է նշանակում 75 միլիոնանոց Թուրքիան պետք է գա մեր հետ հաշվի նստի, ամերիկաները կամ թելադրի Թուրքիան, երբ որ Թուրքիան համարում է Ամերիկայի համար արևելքի ամենա
գործակից ընկերը, որ ճշմ գործադրի Ռուսաստանի, Իրանի եւ մյուս երկրների Չինաստանի միջների վրա։ Այդ ընդհանեն ոնց որ մենք օթի մեջ խաղեր ենք անում, ասում ենք ժամանակ ենք անցկացնում։ Մենք այնքան քան թույլ ենք, մենք այդքան կորած ենք։ Երբ մենք հզոր լինենք, ուժեղ լինենք, լավ ախպերներ ունենանք, այսպես ասեմ, լավ թիկունք ունենանք, այն ժամանակ մեզ հետ կգանք ասեն, հա, սամանը բացենք։ Դե ասենք պետք է մենք դառնանք, այո, ֆակտոր լինենք, խաղացող լինենք, որպեսզի մեզ։ Դամ ասենք, Ռամի Սաֆարով ենք պետք։ Այդքան ցում գայթում հայրին կողեցին կրակի մեջ, հայրեցին, այն շշերո եւ այլն, Բաքու 250,000 մարդ անին լարեցին, սպանեցին, 15 թվականին 2 միլիոն մարդ ոչացրեցին։ Աշխարհը ով է, աշխարհը միան իր շահից է ելնում, Եվրոպա ենք ասում, Եվրոպան մեզ համար ինչ պետք է անի։ Այսպես այնպես ինչ որտեղ որ կարող է իր այս ունեցվածքի համար, իր տարածքների համար, Ռուսաստանը օգնության ձեռք բերի իր ռազմական բազաներն են, որ վերջին արդյունքը։ Օկ, ես մի բան, իհարկե լավ, թողնենք Դանիելը պատասխանի, հակառակ դեպքում եղավ, շնորհակալություն, Գևորգ, շնորհակալություն, Դանիել, ինչ կարող ես։ Իհարկե շնորհակալություն հարցի համար։ Գիտեք, իհարկե մենք պիտի դառնանք հզոր պետություն, մենք պիտի հզորանանք, մենք դրա համար պիտի շատ ներքին խնդիրներ լուծենք, որպեսզի զարգանա տնտեսությունը, զարգանան ուրեմն մյուս ճյուղերը եւ այլն, բայց դա հարցի այլ կողմն է, հա, այստեղ ուղղակի որովիցը կասկած չկա, որ Հայաստանը պետք է զարգանա, որպեսզի ավելի շատ Հայաստանի հետ հաշվի նստենք, իհարկե, բայց տեսեք ինչու՞ նա հարցը։ Իրականում ես համոզված եմ, որ այն ժամանակներ, երբ Թուրքիան, Ամերիկայի թիվ 1 դաշնակիցներ այս տարածաշրջանում անցել են, արդեն կան բավականին այլ զարգացումներ, բավականին այլ խնդիրներ, բավականին տարբերվող մարտահրավերներ եւ այլն, այսինքն ամեն ինչ այդքան էլ միարժեք եւ պարզ չի։ Ինչ վերաբերում է Թուրքիայի առհասարակ ցանկությունների սահմանի բացմանը, ապա Թուրքիայի առջև թիվ 1 խոչընդոտը սահմանի բացման դա Ադրբեջանն է։ Հա, մենք բոլորս հիշում ենք, թե ինչպես հիստերիա բարձրացավ Ադրբեջանում, երբ հայ-թուրքական արձանագրությունները արդեն հայ-հայ վավերացվում էին պարլամենտներում երկու երկրների, ինչև կանգնացրեց գործընթացը։ Միգուցե իհարկե լավ էր, որ արձանագրությունները այդ բովանդակությամբ չստորագրվեցին, այսինքն ոչ թե միգուցե, այլ ես համոզված եմ, որ միարժեք դա լավ էր, բայց այնուամենայնիվ դրա պատճառը Ադրբեջանն էր։ Բայց այս զարգացումներում, երբ Թուրքիայում արդեն կան նոր մարտահրավերներ, Թուրքիան խնդիր ունի ցույց տալ, որ հաստատել իր դիրքը ՆԱՏՕ-ում, արդարացնել այն, որ եվրոպական երկրները կամ ՆԱՏՕ-ի անդամ մյուս երկրները իրեն աջակցում են, Թուրքիայի շահերից ես համոզված եմ բխում է սահմանի բացումը եւ ցույց տալ իրեն գոնե մի քիչ այս դրական գույների ներքո, հա։ Ինչ վերաբերվում է Ամերիկային, արդյոք Ամերիկան ճնշում կգործադրի Թուրքիայի վրա, ես համոզված եմ, որ Ամերիկան ցանկության դեպքում ունի բազմաթիվ խաղակարտեր, որոնք կարող է օգտագործել Թուրքիայի դեմ։ Սա, գիտեք, այս նախաձեռնությունը կարելի է անվանել ոչ այդքան հերթական խաղակարտ Ամերիկայի ձեռքում Թուրքիայի դեմ, որքան լավ հնարավորություն խաղակարտերը օգտագործելու, հա, որովհետև ամենայն դեպս, երբ այդ, հա, ձեր ասած ռեալ պոլիտիկի սահմաններում ինչ-որ բան արվում է, ինչ-որ ճնշում է գործադրվում երկրի վրա կամ ինչ-որ նախաձեռնություններ են լինում, բնականաբար պետք է, որ ինչ-որ բանի անվան տակ դա արվի, հա, ինչու դա հիմա, որտեվ հասարակության մոտ հարցեր են ծագում, ինչու դա հիմա արվեց, ինչու սենց, ինչու այնպես, եւ շատ լավ պատճառ է, որպիսի շատ լավ առիթ է, ներողություն, շատ լավ առիթ է, որպիսի ցույց տրվի, թե ինչու սա հիմա արվեց։ Այսինքն, եթե Ամերիկան ցանկանա հիմա ճնշում գործադրել Թուրքիայի վրա, այս նախաձեռնությունը շատ լավ պատճառ է դա անելու համար, հա, կասեն, հա, որովհետև Սիրիայում մարդիկ են զոհվում եւ այդ մարդկանց պետք է ամեն ձեւ աջակցել, որ այդ մարդիկ կարողանան փախչել Սիրիայից։ Կարծում եմ, որ Միացյալ Նահանգները շատ լավ պատկերացնում են, ինչ է կատարվում այդպես, որտեղ իրենք անմիջականորեն այնտեղ ներգրաված են այդ կոնֆլիկտի մեջ, իհարկե ոչ իրենց զորամիավորումների տեսքով, բայց քաղաքականապես շատ ակտիվ են եւ բնականաբար այդ ամեն ինչի հետևում իրենք են կանգնած, խոսքը վերաբերում է քաղաքական զարգացումներին։ Ամես հուշում եմ, որ ընդամենը 1 րոպե է մնացել։ Լավ, Դանիել, այդ դեպքում ես ուղղակի չեմ հասցնի որևէ լուրջ հարց կամ քննարկում շարունակել։ Դանիել, շնորհակալություն, որ միացաք մեզ, շնորհակալություն ձեր պարզաբանումների համար,
փետրվարի 5-ին այո ավարտվում փետրվարի 4-ին է ավարտվում 4-ին ես ուղղակի կուզենայի ասել որ ահա մի կողմ դնելով այս նախաձեռնությունը ես կուզենայի որ առհասարակ Հայաստանը ոչ միայն արտգործնախարարությունը այլ Հայաստանը որովհետև դիվանագիտությունը արվում է ոչ միայն արտգործնախարարության մասշտաբով այլ շատ եւ շատ մարմինների մասշտաբով նույնիսկ 1-1 դալինում է քաղաքացիական ինչպես այս նախաձեռնությունը լինի նախաձեռնող արտաքին քաղաքականության հարցերում ոչ միայն արձագանքի տեղի ունեցող պրոցեսներին հա չգիտեմ Ռամիլ Սաֆարով օթակայան եւ այլն եւ այլն այլ հենց լինի նախաձեռնող ինքը նախաձեռնի ես ուղղակի Դանիել հիշեցնում եմ մի քանի հաղորդում ենք նվիրել այս հարցի որ պետք է լինի պրոակտիվ ոչ թե ռեակտիվ այսինքն արձագանքող այլ պետք է լինի նախաձեռնող ես շնորհակալ եմ այս ծրույցի համար Դանիել ձեզ հաջողություն եմ աղթում ձեր նախաձեռնության մեջ շնորհակալություն եւ մենք ավարտում ենք ռադիո բրիֆինգի հերթական թողարկումը ձեզ հետ քաղաքական վելույթաբան քաղաքագետ Գևորգ Մելիքյանը հիշեցնում այսօրվա մեր հյուրը շնորհակալություն կուսակցության անդամ Դանիել Իվանիսյանը մնացեք առ ռադիո եթերում առայժմ